համեր աղցան առանց աղի եւ պղպեղի, ինչ եմ լցրել հիմնական բաղադրիչն է, կաթնաշորը կիլոգրամով եմ գնել, 2 գդալ թթվասեր, 1/2 կիլոգրամ կաթնաշորին, 2 լավ գդալ թթվասեր, մի քանի կտոր ֆետա պանիր, կանաչ ոլոր, հալապենյո, կծու, չիլի պղպեղեսա, հատուկ տեսակ է մարինացված, եւ կանաչիներից կանաչ սոխ եմ լցնում, թարմ կտրատած համեմ մանր եւ թարխուն։ Այլևս աղջիկ օգտագործելու, քանի որ ֆետա պանիրը աղի է, հալապենյոն կծու է, բոլորը նույնպես մի փոքր քաղցրա աղի համ կտա նրան, ձիթայուղ, բուսայուղ չեմ լցնելու, որովհետեւ թթվասերի յուղայնությունը մեծ բավական է, ընդհանրապես կխառնեմ եւ արդեն մատուցելը կարելի է գնդիկներով մատուցել, կարելի է արցանամանի մեջ բրկաձև դնել, ինչ որ կուզեք։ Բարի ախորժակ։